Ուտելիքից հետո դիակների հետ կապված ուզում եմ հասկանալ առողջապահության նախարարության մասով աշխատանք ինչ որ պիտի արվել լրիվ ավարտվելա թե վերջնականացված մարմիններ կապնա Այո արդեն ավարտվել է փորձակնությունների ողջ ընթացքը եւ իրականացվել են նույնականացումները Կան չնույնականացված մարմիններ Ոչ չունենք Քանի նույնականացված մարմինները կասկածենք հայկենտենի վերաբերյալ եւ ուղարկել են իրավիճակ փոխանցում։ Չունենք նման բան։ Իսկ դիտին ավանդական նույնականացված մարմինկա 13-ից հետոյի դեպքում։ 201։ 201 նույնականացված մարմինկա, չնույնականացվածներ։ Ասացի չկա։ Հա, չկա, այսինքն ամբողջությամբ այս մասով, իսկ 44-ը պատրաստմից հետո դեռ մնացել է չնույնականացված դեր։ Ինչպես գիտեք, մենք երկու անգամ բարբերականությամբ նաեւ այն չնույնականացված դիերի հետ կապված փորձակնություններ իրականացրեցինք նաև Հոլանդիայում, Արտերկրում, առաջին եւ երկրորդ փորձակնությունների պատասխանները արդեն իսկ ստացել ենք, բայց դեռ ունենք այո մասունքներ, որոնք որ ցավոք սրտի այնտեղ էլ հնարավոր չի եղել նույնականացնել։ Իսկ կա որ ծնողները իրենք չեն համաձայնում արդյունքների հետ փորձակնության եւ ասում են որ չէ, օրինակ սխալ է կամ Իհարկե եղել են 60-ից ավել մենք մեր իրականացած փորձակնությունները նաև տարվել են այլ երկրներում կրկնակի երրակի փորձակնությունների եւ դրանք բոլորը նույնական պատասխան են ստացել բայց այո մենք ունենք դիակներ որոնք որ ցավոք սրտի նույնականացված բայց դեռ չեն հանձնվել չեմ կարող ասել թիվը այսպես հենց հիմա բայց ունենք եւ դեռ չհուղարկավորված դիակներ Իսկ մի բան, միշտ ցավոք հարցը իհարկե, բայց կա որ միտում նկատում եք, որ ծնողները դիտավորել չեն ուզում ընդունել նույնականացման արդյունքները եւ այսքան տանել ուղարկավորել ինչ-ինչ պատճառներից ելնելով։ Թույլ տվեք չանդրադառնալ եւ որևէ մեկնաբանություն չթողել։